Կես միլիոն դոլարից ավելի փող է ծախսել Ադրբեջանը 2019-ին Միացյալ Նահանգների պետական կառույցներում լոբիստական աշխատանքի համար։ Դեռ հունվարին էր այս փաստի վրա ուշադրություն հրավիրել ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավարը։ Արցախին ուղիղ ֆինանսական աջակցությունից զրկելու Թրամփի վարչակազմի որոշումը Սուրեն Սարգսյանը վատ նախադեպ է համարում։ Սա շապազանց վտանգավոր հեռանկար է։ Ֆինանսավորման կրճատումը կնշանակի, որ այլևս նման օգնություն ստանալը կամ այդ օգնության վերականգնումը շատ բարձր է լինելու, եթե չասենք անհնար գոնե այս ադմինիստրացիայի օրոք։ Միացյալ Նահանգները Հայաստանից բացի միակ երկիրն էր աշխարում, որ Արցախին ուղիղ ֆինանսական աջակցություն էր տալիս, չճանաչելով այդ երկրի անկախությունը, եւ այդ գումարը միայն ականաձերծման համար չէր։ Ստեփանակերտի խմելու ջրի համակարգի ստեղծման ձևով, այսինքն այնպես չի, որ մի ծրագիր ա եղել, այդ ծրագիրը վերջին 4-5 տարիների ընթացքում եղել ա, հետո վերջացել ա։ Սուրեն Սարգսյանն ասում է, ադրբեջանական լոբին մեր դեմ օգտագործել է նաև մեր իշխանությունների քննադատությունները Միացյալ Նահանգների հասցեին։ Հայաստանի որևէ կառավարություն Միացյալ Նահանգներին չի քննադատել այնպես, ինչպես ես։ Ես ուզում եմ հարց տալ եւ բոլորիս եմ ուզում հարց տալ։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչպես արձագանքեցին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած աննախադեպ ժողովրդավարական փոփոխություններին։ Ես օրինակ Ամերիկայի ներկայացուցիչներին էլ եմ ասել, ես համարում եմ, որ իրենք գործնականում զրո արձագանք են տվել։ Այս հայտարարությունները բնականաբար պարարտող նախատեսեցին նաև ադրբեջանցիների լոբիստների համար, որպեսզի այս աշխատանքը էֆեկտիվ առաջ մղեն։ Պաշինյանի քննադատությանը անմիջապես արձագանքեց Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության վրա մեծ ազդեցություն ունեցող Կարնեգի հիմնադրամի գիտաշխատող Փոլ Ստրոնսկին։ Նա Հայաստանի վարչապետին հորդորեց գործով զբաղվել։ Պաշինյանը պետք է գործի անցնի եւ վերջ տա ԱՄՆ-ի հետ քաղաքականություն խաղալուն։ ԱՄՆ-ն զգալիորեն ավելացրել է օգնությունը Հայաստանին իշխանապողությունից հետո։ Ի տարբերություն Եվրամիության, որը խոստանում է գումար, բայց շատ դանդաղ է տալիս, ԱՄՆ-ն միայն վերջին 6 ամսվա ընթացքում նախատեսվածից 14 միլիոն դոլար ավելին է հատկացրել։ Ճիշտ է, արդյոք մեր կառավարության բռնազդիրքը Միացյալ Նահանգների նկատմամբ, որի նախագահ Դոնալդ Թրամփը երբեք չի թաքցրել, իրեն դուր չի գալիս, թե որքան շատ փող է ծախսում Վաշինգտոնը որպես արտաքին օգնություն։ Նախագահության օրոք 40%-ով կրճատվել է արտաքին օգնությունը աշխարհի բոլոր պետություններին, այդ թվում բնականաբար նաև Հայաստանին։ Արցախին ուղիղ ֆինանսական աջակցությունից զրկելու ԱՄՆ որոշմանը Հայաստանի կառավարությունը դեռ չի արձագանքել։ Մեր արտգործնախարարությունը հարցում է ուղարկել Հայաստանում ԱՄՆ դեսպանատուն, կխոսեն, երբ պատասխան ունենան։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։